այն ժամանակ բազմաթիվ հավելյալ այլ հարցեր են առաջանում, զուտ նաև նրա համար, որ այս օրենքը եւ օրենքից բխող տարբեր կարգավորումները շատ զգայուն են եւ հասարակության կողմից շատ կարևոր են համարվում եւ լայն հնչեղություն ունեն։ Դրա համար կարծում եմ անընդհատ քննարկումների արդյունքում նույնիսկ տրված հարցերը նորից տրվում են, որպեսզի ավելի հիմնավոր պատասխաններ ստանանք։ Մենք այս օրենքի փոփոխությունները շատ երկար ենք քննարկել եւ քննարկել ենք տեսախցիկների առջեւ եւ տեսախցիկներից դուրս, այսինքն ամեն ինչ արել ենք, որ որևէ բան բաց չթողանք, որևէ անհասկանալի բան չմնա։ Հաստաժողովը դրական քվեարկության կատարածնի այս նախագիծը միանշանակ եւ կարծում եմ, որ նաեւ պիտի միշտ մեր հետաքրքրվածությունը եւ հետեւողականությունը պահպանենք այս նախագծի եւ այս օրենքի կիրառման ընթացքում, բանովակիմյան, որովհետեւ հասարակությունն էլ շատ ուշադիր հետեւում է այս օրենքի կիրառմանը եւ ձեզ ուշուշ են տեսնում, սակայն մեզ ավելի հաճախ են տեսնում մեր քաղաքացիները եւ ավելի հաճախ են տարբեր հարցեր տալիս, ասում, որ ինչ-որ բաներ ուշանում է։ Այս ուղղակի որպես կացիկներ քաղաքացիների կողմից շնորհակալություն։